Ծիծաղաղիդ վանացովի փոքրիկ յուղից արաբնյան ծովներ մտնում գաղթագողի ամեն գիշեր մի տղա հանկարծ դղուր շրթունքներին սարած մնաց երկու բար այն օրվանից սիրո համար կղզին կոչվեց աղ թամար Ես գիտեմ, որ համաձայն եք ինձ հետ։ Անցյալ անգամը մեր խոսակցությունից ամեն ինչ պարզ դարձավ, բայց ինձ ճիշտ հասկացեք։ Ես չեմ կարող երեխուս մասին չմտածել։ Ինչի ես քեզ առաջարկել եմ չմտածել։ Դուք ասացիք, որ Մարո, հասկացի ինձ, ես հիմա այն վիճակում եմ, որ ամեն ինչը շատ սուր եմ ընկալում, ու սուր էլ կարող եմ արտահայտվել։ Ու ես ուղղակի չկարողացա տեսնել, թե դու Տոմային ոնց ես պաշտպանում, որովհետև այս կատարվածի մեջ նրա մեղքի բաժինն էլ կա։ ես ձեզ հասկանում եմ։ Ես էլ քեզ եմ հասկանում։ Իմ որդիներից, իմ թոռներից, եթե որևէ մեկը 100%-անոց սխալ անի, ես փորձելու եմ արդարացնել։ Նույնն էլ Տոմայի դեպքում։ Ճիշտն ասելը, մեղքը տեսնելը, դա չի նշանակում ատել։ Այդ երեխան իմ աչքի առաջ է մեծացել։ Ու դու գիտես, որ եթե ինքը լինի նեղության մեջ, ես առաջինը ձեռքս կմեկնեմ նրան։ Մարո, դու պետք է որ ինձ ճանաչեիր։ Ես ձեզ ճանաչում եմ, Տիկին Բելլա։ Առաջնայինը ես արդարության կողմն եմ, չնայած այս ցավին, այս ամեն ինչին։ Մարո, ես պիտի խոսեմ Տոմայի հետ։ Խնդրում եմ, զանգիր թող գա տուն։ Ես անպայման պիտի խոսեմ հետը։ Տատ, հավատս չի գալիս։ Ես այդպես եմ որոշել։ Ես պիտի Տոմայի հետ խոսեմ։ Տոման ես տուն չի մտնելու։ Գրիգ, ես որոշել եմ և խոսելու եմ։ Ինձ էլ ես տնից հանելու, հա? Իհարկե ոչ։ Ես ինքս կգնամ։ Ես մի անգամ Մարոյին առաջարկել եմ, քեզ էլ եմ առաջարկում։ Իհարկե կներեք, որ ես ձեր հետ տենց եմ խոսում, բայց ուրիշ տարբերակ չկա։ Նա ես տուն չի մտնելու։ Կամ ինքը կամ ես։ Ես ինքս կգնամ կխոսեմ Տոմայի հետ։ Մոր տուն գնա։ Քանի որ հրոնել է, քո աղջկան տնից դու շպրտել։ Հեն չի երևացել։ Չէ, Ավոր։ չէ, հերո, չեմ տեսել։
Լավ։ Ոչ տեսնեի։ Ինչ։ Ոչ մի բան։ Մի րոպե սպասի։ Ինչ է զարմանում։ Հանել դուս է շպրտել, իմացել ամեն ինչի մասին, հանելը շպրտել է։ Աղջկատ։ Մարոկարով խափում եմ։ Ես գիտեի, որ մի օր սա լինելու է։ Մարո իսկով չգիտեր։ Չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Ոչ մի բան, տա ջան, ոչ մի լուրջ բան։ Տոման այրը պատիժը պիտի ստանար, ստացել է էլի։ Չհամարցակվեց, լսում ես։ Չհամարցակվեց նման բան ասել։ Դե լավ, մի անհանգստացի, շուտով են մեկնել են լակոտն իր պատիժը կստանա։ Ոքի Աստված կասի, թե որտեղ, երբ ու ում կողմից։ Գրիգ, Հաջան, ես որ բան չեմ անելու։ Ես ասել եմ, որ ոչինչ չեմ անելու, ես սպասելու եմ։ Ես կողից ընդամենը նայելու եմ, թե ինչ է կատարվում մեղավորների հետ։ Գրիգ, Սպասի, Գրիգ։ Մարո ջան, ոչ մի բան չի անի։ Կանի։ Ես վստահ եմ, որ կանի։ Չի անի։ Մենք պատրաստվում ենք գնալ։ Ինձ հենց էդ էլ վախացնում է, որ ինքը սենց հանգիստ ուզում է գնա, ուրեմն ինչ-որ բան արդեն պլանավորել է։ Մարո ջան, ես կխոսեմ հետը, խոստանում եմ։ Չհասկացա ինչի մասին եք խոսում, բայց դու հիմա պետքա Տոմայի կողքը լինես։ Գնա, Մարո ջան։ Ու եթե իմ օգնության կարիքը լինի, դիմիր ինձ։ Չկրկնեմ, հա, որ ես պատրաստ եմ իմ հարազատի կողքին միշտ կանգնել։ Լավ։ Անգամ եթե դեռ նեղացած եմ։ Ալո, Մարի, որտեղ ես։ քո տան էլ որտեղ պետք է լինեմ։ Մարի հերոն հենց նոր էստեղ էր։ Ինչ։ Լսեցի՞ր։ Ասում եմ չգիտեմ, կգա թե չի գա, բայց մի 2 րոպե առաջ էստեղ էր։ Լավ, տեսե ինչ ես անում, վերջ։
չասրիր։ Ուր ես փախնել, սպասի։ Բացի ասում, շուտ դրա բացի ես դիտում։ Բացի ասում, բացի դուրը։ Ալո, Ուր ես, ինչ կա։ ոչ մի բան։ Դրսում էի, մտածեցի մի տեղ նստենք։ Գորի մայ Սևան եմ գնում։ Ինչ կա Սևանում։ Սուրճ է Սևանի համար։ Կգամ կասեմ գոր, հիմա դրա ժամանակը չի։ Խոսում, բայց հասկանում եմ, որ ոչ մի բանով չեմ կարողանում քեզ օգնել։ Կարևորը որ եկել ես։ Չէ, կարևորը էդ չի։ Կարևորը մամ։ Հավատա իմ համար հիմա շատ կարևոր է, որ դու իմ կողքին ես։ Ու որ դու ինձ չես մեղադրում։ Հերոն սխալա։ Մամ, Տոմ, ամեն դեպքում հրոն սխալա։ ճիշտ է։ Հրոն ճիշտ է։ Ու ցանկացած մեկը իր դեպքում տենց կվարվեր։ Դու մարին չես։ Տոմա, դու մարին չես, դու ուրիշ մարդ ես։ Դու պատասխանատու չես իր արածների համար։ Մամ, խնդիրը դա չի։ Խնդիրը այն է, որ ես իմացել եմ ամեն ինչ ու լռել եմ։ Իսկ ոնց չլռեիր, Տոմա։ Իսկ ինքը գնելի արածը կասեր, հարցրել ես իրան։ Եթե ամեն ինչ այլ կերպ լիներ ու հարցը գներին վերաբերվեր, ինքը կասեր, Տոմա, չեր ասի։ Մարդ անօգնական ու խոցելի է դառնում, երբ որ հարցը մեր հարազատներին է վերաբերվում։ Մենք հեշտությամբ կարողանում ենք մեր արածները արդարացնել, բայց հարազատներին չեն կարողանում պաշտպանել, հասկանում ես։ Գիտեմ։ Այդ ամենը ես շատ լավ գիտեմ, ես զգացել եմ այդ ամեն ինչը։ 1000 անգամ փորձել եմ խոսել հրոյի հետ, պատմել իրան ամեն ինչ, բայց երբ որ հասկացել եմ, թե ինչ է լինելու դրանից հետո ես վախեցել եմ, մամ, ես վախեցել եմ։ Տոմ, Մարին լավ մարդ չի։ Կներես, որ դա ասում եմ, հասկանում եմ, որ հիմա ժամանակը չի, բայց ինքը լավ մարդ չի։ Ու երբ ես պատկերացնում եմ, թե իրա պատճառով ինչերի միջով ես դեռ անցնելու, ես ուղղակի սարսափում եմ։ Այս ամեն ինչ արդարացված կլիներ, եթե դու երջանիկ լինեիր։ Իսկ հիմա ամեն ինչ այդ Մամ, խնդրում եմ քեզ, էլի ինձ ավելի մի ցավացրա, խնդրում եմ քեզ։ Իմ սիրտն էլ է ցավում, Մարո։ Ու կրկնակի։ Երկուսի համար միաժամանակ ու երկուսի համար էլ հավասարաչափ։ Գիտես, Մարո, հաճախ այնպես է լինում, որ մայրեները խունապաշտպանում ով որ սխալ է թույլ տվել։ Բնությունը։ Մայրը հաճախ իր թևի տակ առնում է ներախունով, որ ավելի թույլ է, ավելի խեղճ է ու սխալ։ Կարծում ես ես չգիտեմ ինչ բան է մայր լինելը։ Չեմ բացելու, գնա։ Բացի դուրը ասում եմ քեզ։ Քեզ թվում է չեմ կարողանալու այս դուրը ջարդեմ ու ներս մտնեմ,
Եթե դու ներս մտնես, ես խոսանում եմ, որ ես պատուհանից կթռնեմ, գնաս տեղից։ Բա թռի ում ես սպասում, քեզ թվում է որ դու չթռնես, ես քեզ չեմ օգնելու որ թռնես, Յա, ես լացում ես, Ես կամաց մարդ ես դառնում, լավ, ված չի։ Ես անկեղծ եմ ասում, ես չգիտեի, ես չէի մտածում, որ ինքը կարա ջուրը մտնի, ես չգիտեի, երդվում եմ, չէի անի։ Խափում ես։ Լսում ես, խափում ես։ Չեմ խափում, չէի անի ես։ Լսի, դու շատ լավ գիտեի, որ այդ պայն ինչ ասես անելու էր, որովհետև աղբերս խմած էր, նեղված էր, դու գնել ես խոսացել ես, կապի մեջ ես եղել, հիմա չասես, որ տես չի։ Ես իրան ոչ մի բան չեմ գրել, ինքն է ինձ գրել։ Ձենդ կտրի։ Հա, ես սխալ եմ եղել։ Սխալ եմ եղել, բայց ես հաստատ չէի ուզի, որ ինքը ջուրը մտնի, ես երդվում եմ, եթե իմ մտքի ծայրով անցներ, որ ինքը կարա ջուրը մտնի, ես ոչ մի բան չէի անի, երդվում եմ ես։ Կանեիր, ու գիտես ինչի։ Չէի անի, ես չէի անի։ Կանեիր, Մարի։ Լսի, ես մեկած տեղից ոչ մի տեղ չեմ գնալու առանց քեզ։ Լսում ես, հենց հիմա ասեմ դուռը բացի։ Ես չէի անի տենց բան։ Չէի անի, որովհետև գնելը միակ մարդն էր, ով ինձ լավ էր վերաբերվում։ Դու ինձ վատ էիր վերաբերվում, ես էլ քեզ, բայց գնելը ուրիշ էր, ես տենց բան չէի կարա անեի, չէի անի։ Ձենդ կտրի ասում եմ, ամեն անգամ որ աղբորս անունս տարծես, քիչ ամենու սիրտես կանգնի։ Ես քեզ ասել եմ, չէ՞ որ միշտ դու ես իմ համար մեղավոր եղել։ Միշտ, բայց հիմա պարզվում է ոչ թե մենակ քո պատճառով ա եղել, այլ դու ես իրան ստիպել, որ այդ վիճակին հասնի, որ ջուրը մտնի։ Այդ ամեն ինչ փոխում է։ Դու հիմա իմ հետ գալու ես, լսում ես։ Դու գալու ես հենց այդ նույն տեղում ինձ ամեն ինչը մանրամասն պատմելու ես։ Պատմելու ես ոնց ա եղել ամեն ինչ։ Պատմելու ես ոնց ա քուրդ կանգնած նայել, ոնց ա արկոն նայել, չգիտեմ ով նայել, որ աղբերս մտել ա ջուրը խեղդվել ա։ Ես ոչ միտեղ չեմ գալու։ Ես քո հետ ոչ միտեղ չեմ գալու։ Գալու ես, լսում ես։ Խելոք գալու ես։ Չեմ գալու, ասացի ես քո հետ ոչ միտեղ չեմ գալու։ Գալու ես, որովհետև հետո դու ես մտնելու ջուրը, լսում ես։ Դու ես մտնելու քո սեփական ձեռներով մանգաս այդ մատանին, քո մատանին։ Կարող է դու գտնես, Մեկը ես չեմ ապրելու։ Ես այս ամբողջ ընթացքում վախի մեջ եմ եղել, որովհետև մտածել եմ, որ ամեն վարքյան կարաս գաս ու ինձ սպանես։ Ես ավելի լավ է հենց հիմա ստեղ մեռնեմ, քան դու մտնես ներս ու ինձ կպնես։ Հիմա անիմաստ է քեզ ասել, որ դու ինձ ներես, որովհետև միևնույն է տենց բան չի լինելու, բայց Թամարիկը այս ամեն ինչի հետ կապ չունի, իրան ոչ մի բան մի ասա։ Բոլորը կապ ունեն, լսում ես, բոլորը կապ ունեն, ովքեր տեղ կանգնած նայել են այդ տեսարանին։ Չէ, Թամար, այս ամեն ինչի հետ կապ չունի, խնդրում եմ, Թամարին մի տանջի, դու էլ քեզ մի տանջի։ Ես ուղղակի այս ամբողջ ընթացքում մտածել եմ, որ դուք եթե միասին չլինեք, իմ համար ամեն ինչ լավ կլինի, դու չես իմանա այդ պատմության մասին, ես այդ ընթացքում ինձ հույս եմ տվել։ Բայց Արկոն ամեն վարքյան ինձ ասում էր, եթե ես ամեն ինչ չանեմ, որ դուք իրարից բաժանվեք, ինքը քեզ կասի դրա մասին, բայց Թամարը կապ չունի։ Համարի, որ ես չկամ։ Համարի, որ ես չեմ եղել, բայց իրոք Թամարին ոչ մի բան մի ասա, ինքը այս ամեն ինչի հետ կապ չունի։ Իրանք ուշ են հասել։ Իրանք ոչ մի բան չէին կարող անեին։ Թամարը քեզ չի ասել դրա մասին, որովհետև վախեցել է քեզնից ու քեզ սիրում է, դրա համար չի ասել Թամարը։ Լսի քեզ ինչ եմ ասում, այդ քո քննարկելու բանը չի։ Լսում ես ինչ եմ ասում։ Ասում դուրը բացի ես քեզ լավ եմ ճանաչում։ Դու ինչ չես կարող խափես։ Ինձ ոչ մեկ չի ճանաչում, ինձ դու չես ճանաչում, ոչ մեկ չի ճանաչում։ Դուք ոչ մեկը չգիտեք ես այս ընթացքում ինչի եմ սենց բաներ արել։ Ինչի եմ այս քայլերին գնացել։ Գնացել եմ այս քայլին, որովհետև ուզել եմ կյանքս ավելի լավը լինի։ Ու ես այդ ճանապարհին ուղղակի խճճվել եմ այդ ճանապարհին։ Ես չգիտեի ինչ անել։ Դուք ինձ ոչ մեկը չեք ճանաչում։ Հիմա ամեն ինչ ուրիշ է։ Հիմա ես էլ ոչ մի բան չեմ կարա փոխեմ։ Ես այդ ժամանակը չեմ կարա հետ տամ, որ ոչ մի բան փոխեմ։ Ես փոշմանել եմ։ Բայց ես էլ չեմ կարա ոչ մի բան անեմ։ Բացի դուրը ասում եմ քեզ։ Չեմ բացելու, գնաս տեղից։ Ասում եմ բացի ես դուրը կջարդեմ ու կմտնեմ ներս, բացի դուրը։ Չես հավատում, որ կթռնեմ։ Չես հավատում։ Ես թեքած ունեմ դու ինչ կանես, լսում ես։ Թեքած ունեմ, որովհետև քո արածը անուն չունի։
Լսում ես քո արածը պատահական դեպք չի։ Դու հատուկ ես արել, դու դրանից առաջ էլ հատուկ մտել ես երկու աղբոր մեջ։ Կարող ես ձերով քո արցուկներին հավատալ։ Լսում ես, կարող ես քեզ խղճալ, կարող ես քրոջդ մոտ նեղմես լացես ու քեզ խղճա, բայց ես քեզ չեմ խղճալու, ես քեզ չեմ հավատում, ես քեզ լավ եմ ճանաչում, ես քո ուղղությունները լավ գիտեմ։ Լսում ես ինչ եմ ասում, դու իմ հետ գալու ես, ասա դուրը բացի։ Բացի դուրը։ Գիտես Սուսան, ամեն դեպքում ես քեզ հասկանում եմ։ Ուղղակի դու ամեն անգամ այնպես ես խոսում, կարծես թե քո սիրտը ավելին ազգում, քան իմը։ Ես քո հետ կռվելու տրամադրություն չունեմ։ Ես ուղղակի ուզում եմ փրկեմ իմ երեխուն։ Մամ, հիմա դրա ժամանակը չի։ Սուսան, ես շատ եմ ուզում օգնեմ, բայց չգիտեմ ոնց։ Ինքը արդեն եմ փոքր Թամարիկը չի, որ ձեռքից բռնեմ ու տանեմ հեռու։ Շրջապատեմ սիրով, փոխեմ կյանքը։ Հիմա ինքը արդեն մեծ աղջիկ է։ Ու ինչ էլ որ ես անեմ, չեմ կարող այնպես անել, որ ինքը ցավ չզգա։ Հերիքը։ Ամեն խոսքիդ մեջ մեղադրանք կա, հերիքը։ Ալո։ Ինչ ա եղել։ Դեմքիցդ հասկանում եմ, որ ոչ մի նորություն չունես, հա? Չէ, Բա ինչի՞ չես կարողանում այդ հանդիպումը կազմակերպես։ զանգերից չի պատասխանում։ Ինչ անեմ, գնամ տնից անեմ, հա։ Չէ, տնից անելու կարիք չկա։ Դե ես էլ էդ եմ ասում։ Պետք է սպասենք, մինչև զանգերից պատասխանի։ Ահա։ Երիքա տենց անտարբեր խոսես, իբր առևտուր ենք անում։ Չէ, ես հասկանում եմ, որ ընկերդ արկո, բայց իսկ մոտ դեմքը թայելու մեջ չես տեսել։ Լավ անցանք։ Դե ես հենց էդ էլ ասում եմ քեզ։ Չես մոռացել, չէ՞ որ հրոն սաղ կյանքը հետևելու է քեզ։ Լսի խոստացել եմ, ուրեմն կանեմ։ Բա դու հետո ինչ ես անելու։ Ես քեզ արդեն ասել եմ։ Կոնկրետ չես ասել։ Կոնկրետ։ Դե կոնկրետ այնա, որ չեմ սպանելու։ Մի թեթև դաս եմ տալու, որ ամբողջ կյանքը ինձ հիշի։ Ես քեզ արդեն ասել եմ, որ այդ լագոտի պատճառով չեմ ուզում, որ ընտանիքս տուժի։ Բայց մեռնելուն հավասար վիճակում է լինելու։ Մահը մոտիկի ստանալու է։ Զգալու է, թե ինչ է նշանակում մեռնել։ Լսի Գրիգ, կարող է ես ջղայնացած եմ։ Բայց ընկերդ է։ Ու չես ուզում, որ իրան սպանեմ։ Ես քեզ արդեն ասել եմ Արկո, մի ստիպի, որ 100 անգամ կրկնեմ։ Թամար։ Թամար։ Մանիկն էր զանգել։ Մարին իրա տանն է։ Ենթադրում էի։ Չէ, Թամար։ Հրոն է այնտեղ։ Mom! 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 Mama!
Ոչ մի դուրել չեմ բացելու, լսում ես, չեմ բացելու ոչ մի դուրել։ Դու մեկը ինձ սպանելու ես։ Մեկը սպանելու ես ինձ։ Մեկը սպանելու ես։ Ես գիտեմ, որ դու ինձ սպանելու ես։ Ուրեմն բացի։ Դու մեկը սպանելու ես։ Դու չես թողելու, որ ես ապրեմ։ Մարի մեկա դու դուրը բացելու ես, ամեն ինչից պատմելու ես, լսում ես։ Ես քեզ ստիպելու եմ, որ ամեն ինչի միջով ասես։ Ամեն ինչի ասեմ դուրը բացի։ Ասեմ դուրը բացի։ Չեմ բացելու։ Դու ինձ մեկը սպանելու ես։ Դու ինձ մեկը սպանելու ես։ Վայ, չքցես իմ աղջիկ։ Գնել։ Ես ինչ ես անում։ Դու ինձ գժի տեղ ես դրել։ Մենք բան ենք պայմանավորվել։ Դու ասացիր, որ մեր մասին չասեմ ոչ մեկին, մինչև կգնամ կգամ։ Բա այդ ինչ նամակներ էիր գրում։ Բայց ինչ էիր ասում, որ նկարս բարձի տակ ես քնում։ Գնել ես քեզ խնդրում եմ, հիմա արի դուրս գանք։ Դուրսում կխոսենք, ես հիմա տանը մենակ։ Չէ, ես քեզ պարզ հայերեն հարցնում եմ։ Ոնց է ստացվում, որ ինձ նամակներ ես գրում, հետո ասում են, որ Հրոն ու Մարին նշանվում են։ Բա ուր մնաց սիրելդ Մարի։ Ուրեմն ես տեղից ոչ միտեղ չեմ գնալու։ Մենք իրար հետ կգնանք մեր տուն ու կպատմենք ինչ ա եղել իմ բանակ գնալուց առաջ։